Երևանը Բաքվի հետ Ալմաթիի բանակցությունների մթնոլորտը համարում է կառուցողական։ Արարատ Միրզոյանը ասում է. Գործընթացը շարունակվում է այն սկզբունքների հունով, որի մասին բազմիցս հայտնել են։ Մենք ահա համոզված ենք, որ հենց այս նույն սկզբունքի ամրագրմամբ խաղաղության պայմանագրում եւ հենց խաղաղության պայմանագրի կնքմամբ կարող է վերջ դրվել երկարամյա այս հակամարտությանը եւ կայուն խաղաղություն եւ երկարատև խաղաղություն հաստատվել տարածաշրջանում։ Տասնյակ դիվանագետներ պնդում են, որ Ալմաաթայի հռչակագրի վրա դելիմիտացիա իրականացնելը հակասահմանադրական է։ Նախկին գործընկերների դիրքորոշմանն ու առաջարկներին Միրզոյանի արձագանքը կոշտ է։ Ձեր նշած փորձառու դիվանագետները հավանաբար են դասալիքներն էին, որ լքեցին իրենց պաշտոնները, իրենց բաժին հասած խրամատը այն օրերին, նույն բառացի օրերին, երբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա տեղեր ունենում կամ ունեցել ռազմական ագրեսիա։ Որևէ կաթի լրջություն այս փաստի հիշատակումից հետո այդ մարդկանց նկատմամբ եւ իրենց դիրքորոշումների նկատմամբ չեմ կարող ունենալ, եւ սա ամենամեղմ գնահատականն է, որ ես ինձ կարող եմ թույլ տալ հնչեցնել։ Բայց իրականությունը ավելի վատ է։ Ականահարելով Ալմաթայի հռչակագիրը եւ դրա հիման վրա քաղաքացիական գործընթացը, այդ մարդիկ շարունակում են, վստահ չեմ կարող պնդել գիտակցաբար, թե ակամա, շարունակում են ականահարել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, պետականությունը, տարածքային ամբողջականությունը, լավագույն մեկնաբանությամբ չգիտակցելով, վատագույն մեկնաբանությամբ այլ երկրի ուղղակի թելադրանքով։ ԵՀԿ-ն փակել է աչքերը Արցախի հարցի հանդեպ։ Եթե ոչ, ինչպես են պատկերացնում տեղահանվածների վերադարձը, հարցնում են կազմակերպության գործող նախագահ Մալթայի արտաքին գործերի նախարար Իան Բորգին, որին նաև վտարված արցախցիները նամակ են հանձնել։ ԵՀԿ-ն իհարկե մարդկանց համար է եւ նրանց մասին, բայց այն չի կարող ներգրավել մի գործընթացի, որին չի մասնակցում։ ԵՀԿ-ն հարգում է երկու երկրների դիրքորոշումը։ Խուսափողական է նաև Արևմտյան Ադրբեջանի մասին հարցի պատասխանը։ Բորգի խոսքով հավասարը հավասարի հետ կառուցողական երկխոսությունը անփոխարինելի միջոց է համապարփակ եւ տևական կարգավորման հասնելու համար։ Սահմանազատման ուղղությամբ առաջխաղացումները միանշանակ արժեքավոր քայլ են այդ ճանապարհին։ Բաքվում իմ ադրբեջանցի զրուցակիցներին կոչ կանեմ վստահելի եւ կայուն հանձնառություն ունենալ բանակցություններին։ Տասնամյակներ տևող հակամարտությունից եւ տառապանքից հետո խիստ հրամայական է գոյանում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները վերջապես հասնեն խաղաղության, անվտանգության եւ բարգավաճման, որին իրապես արժանի են։ Պատրաստ ենք շարունակաբար աջակցել Հայաստանին ԵԱՀԿ անվտանգային բոլոր 3 ուղություններով եւ բարձրացնել կազմակերպության ազդեցությունը հենց տեղում։ Իան Բորգին ընդունել են նաև կառավարությունում։ Վարչապետն անդրադարձել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Բորգն ընդգծել է ԵԱՀԿ ամբողջ տարածաշրջանում կայուն խաղաղության եւ հակամարտությունների կարգավորման աջակցելու հարցում կազմակերպության հանձնառությունը։ Մալթացի դիվանագետի հաջորդ կանգառը Բաքուն է։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։